առաջ վարչապետը ասաց, որ իր աջակիցները քահանաներին խնդրեն մոտորեն վեհափառ հայրապետի անունը զեղչել։ Դուք կխնդրեք քահանաներին, որ վեհափառի անունը չտան պատարագի ժամանակ։ Ես այդ գործով չեմ զբաղվում։ Ներողություն, դուք որտեղից եք եկել։ Ես Վեդիից եմ։ Վեդիից, որտեղ եք աշխատում։ Վեդի Ալկոմ եմ աշխատում։ Ո՞նց եք եկել։ Օրինակ, խոսակցություններ կան, որ ասում են ավտոբուսներով, որպեսզի կոլեկտիվը բոլորը միասին գան, դուք էլ եք ավտոբուսով եկել։ Ոչ, բա, գյուղացիներով մենք եկել ենք։ Կա հիմա այստեղից Վեդի գնացող ավտոբուս, եթե ուզեմ գամ Վեդի, կկարենամ ձեր հետ գամ Վեդի։ Դե մենք ավտոներով ենք եկել, չգիտեմ։ Ձեր անձնական մեքենաներով, թե ձեզ այստեղ։ Չէ, մեր անձնական է։ Ձեր գործընկերներից Մեր ծանոթ այստեղ շատ մարդիկ կան։ Չէ, գործընկերներից ես երկու հոգով ենք գործընկերներով, բայց մնացած Կանայք էլ կային, բայց որ էլի ասացին Վեդի Ալկոյից են։ Եկել են։ Դե ես իմ ընկերների հետ տենց ենք եկել։ Իսկ հիմա այստեղից նորից պիտի գնաք աշխատանքի, թե այսօր ձեր հանգստյան օրն է։ Չէ, հանգստյան օրն է, եկել ենք պատարագի։ Առաջին անգամ եք այստեղ պատարագի գալիս։ Չէ։ Վեդիից միշտ գալիս եք այստեղ։ Շուշ, չէ, առաջին անգամ չի, որ 3-4 անգամ եկել ենք։ Այս առաջնորդային այս եկեղեցուց